ստանար գիշուժուս ալֆաքսին տալիս եմ բացարիք հարցազրույց։ Ես բնակվում եմ Երևանում, ունեմ սիրելի երկու աշխատանք, լուքս դասի բնակարանում, դեռևս ցանկություն չունեմ լքելու Հայաստանի Հանրապետությունը, եթե լքեմ էլ, ապա ընդամենը մեկ տարով եւ վերադառնալ հայրենիք, ունեմ սիրելի աշխատանք, ամենակարևորը արտար քրտինքով վաստակում եմ իմ աշխատավարձս եւ պահում եմ ինձ եւ մայրիկիս, բոլորից սիրում եմ ես եւ հարգում անկախ քննադատությունից, իմ մեջ չկա ոչ մի չարություն մարդկանց հանդեպ, քանի որ մենք բնակվում ենք 21-րդ դարում, հետեւաբար քննադատությունները պետք է լինենք, բոլորս Հռոմի Պապից ավելի կաթոլիկ չլինենք, միայն Աստված կարող է դատել մարդկանց իրենց արարքների համար։ Սպասեք իմ նորություններին, սիրով, Դալարիկի Ժուժու։